Ιεσνή αλουσίν βερεύου, σοβερή με τσέρνε ιερεύου, ημουκό. Να σοβούμε άστρερη νερκό, Ce ce șarunac e ierchel? Șat sirunez ierchel? Păi, știți ce? Papa sunt în apă asta și el mă tață. Mă smer, e țăi țăi gaz de lutere, că n-a țah ce ar fi. Pe ori mă tată unde s-a țahit ere, da, și n-am unde în varul. În ce? De țahă ce ce ar fi? De du șarunac e țăi țăi gaz nel, pare s-o ierchel mărțuită hahtâng. Știți ce? Ia să le-am miști ierazel, ierchelul nu va ghelu. Բայց քանի որ իմ պապան մի քիչ ուրիշ մտածելակերպի մարդա, ինձ տարավ ցյուդոյի։ Ու պապային ճանաչելով զարմանալու չի։ Ոնց, դու իմ պապային ճանաչում ես։ Հա չէ, տենց շատ հերակա։ Կենտրոնի բացման օրն եմ տեսել։ Բայց մի րոպե։ Կենտրոնի բացման օրը դու էստեղ ես եղել։ Ես քեզ չեմ տեսել։ Որ տեսած լինեի, հաստատ կհիշեի։ Ստեղ եմ եղել։ Ավելին ասեմ, դու ինձ հաստատ տեսել ես։ Ես Միկի Մաուսն եմ։ Գիտես չէ, բայց դաշնամուր նվագելը ընդհանրապես տենց դժվար գործ չի։ Ուզում ես սովորացնեմ քեզ, այ նստի, նստի, նստի։ Ես մատերը դնում ես մոտ տեստեղ։ Լավ, դե ուզում ես դու ծնցնացու, ես գնամ պատրաստեմ մի երկի մրցույթին, հա՞։ Այս ինչ էր կոր, չփորձես սիրահարվել ես աղջկան։ Ես աղջկան Սարոն ա սիրում, սիրում ա Սարոն։ Աշդո Սարո ախպեր, արթնացել ես։ Արթնացել ես։ Ես եմ տանանի, ասեմ մի հատ կոֆե դնեմ, միչև Սարո ախպերը արթնանա խմի։ Այն եմ ման եմ գալի, ման եմ գալիս, ոչ մի տեղ չեմ գտնում։ Աշդակ ջան, իսկ փորձել ես կուխնեմ նայս։ Գիտես չէ, գյուղերում էլ են կոֆե կուխնեմ, բա։ Ինքը լե զալում ես մանգալի, որ ինչ, կտաս քեզ մի բան կանես։ Ինչ խելո բաներ ես ասում, Սարո ախպեր, հեսա գնամ կոֆե դնեմ, դու կոֆեն ոնց էի խմ, քաղցր թե դառը։ Սարո ախպեր, Սարո։ Շատ լավ, Սարո։ Հաթերը առավոտները շուտ արթնանալ։ Մտածում եմ մի քանի տուփ բուչինո տանեմ հետս գյուղ, մեր հողամասումը տանգեմ, ծիլտա, ծար դառնա, բերքը հավաքեմ, ամեն օր սառը բուչինո խմեմ։ Աժդահակ, դու որ գյուղից ես, Յուպիտեր, ուզում ասեմ, դու որ մոլորակից ես,
թարմ բուչինը խմելու համար պետ չի, ծարտենք ես, տուն կարոցես բան։ Ես հաստատ համոզված եմ, ձեր գյուղի բոլոր խանութներում կլինի, կգնաս կարնես, ամեն առավոտ կխմես։ Ուր ես կո արևը կծիմ, ես ինչ խելոք բաներ ես ասում առավոտ։ Ես տենց եմ ապեր։ Ավե, ոտգնեմ բանեք։ Լողոն ես։ Այա, բնիշ լողոնամ, ես առամսի տասութը չի, թե թվիցանը բազմուսանը։ Stock of oil prices, they fell today morning into the feeder before surging more than $1.05 a barrel in the previous session as the plunging dollar supported buying interest and on expectations that U.S. Fed Reserve interest rate hike in less than what it is going up now. Brent crude futures for September, they were down. Asa, mi ankam its asa inch es uzum. Hech kyankas voch mi ban ekelem hetet tselik nayem. Lurj. Սիլվի, քեզ երբվանից է հետաքրքրում, թե համաշխարային բորսայում նավթի մեկ բարելի գինը քանի տոկոսով անկում ապրում։ Հա ճիշտ ես կյանքս, ուզում էի բան խնդրեի, այսօր աղբորս ծնունդն է։ Որ աղբորը, դեռ խզիկի, թե որ ժամը 8-ից հետո տուն գալի կրի կգրդնակով ծեցումը, դրա։ Հա կյանքս, իրո ծնունդն է, ուզում եմ նվեր առնեմ։ Գնա առ։ Կյանք, բայց չգիտեմ ինչ առնեմ։ Չգիտեմ ինչ առնեմ։ Դուխի, Արտուր։ Չէ, դե կյանք ինչ դուխի։ Դե լավ, ժամացուց։ Չէ։ Շալվարի գոտի։ Չէ։ Հեռախոս։ Չէ։ Թանկանոց հեռախոս։ Չէ։ Չէ։ Դե ինչ կարողա բնակարան առնեմ, պրծնեմ ես աղբորից ստել կես ցել։ Կյանքս ես գիտեի, որ դու ինձ մի անգամից հասկանում ես։ Այս շենքում ես արդեն հարմար բնակարան եմ ընտրել աղբորս համար։ Նայ։ Գրակն եմ ընկել արդեն քո ու քո ընտանիքի ձեռը։ Խզիկ աղբերը։ Արդ, վերցրու քարտը, կգնաս Արմ Կոնստրակտի գրասենյակ ու կգրանցես տունը աղբորը տանում։ Մերսի կյանքս, ես գիտեի, որ դու ինձ սիրում ես։ Բայց իմացի, այդ նվերը աղբորը համ այս տարվա ծնունդի, համ մյուս, համ երրորդ տարվա ու ընդհանրապես քանի դեռ ողջ է, բոլոր ծնունդների նվերն է։ Համ փետրվարի 23-ի, համ նոր տարիների, համ էլ մարտի 8-ի ու ապրիլի 7-ի։ Մարտի 8-ի, ապրիլի 7-ի։ Հա, բայց ի՞նչ խզիկ գյադա, այդքան էլ հերիք է իրա։ Շպիտով Երևան ընկերս ես, ասյալից եկան ու հիմա էլ կան երկերով, բաց եք ընկիտա դու սիրո հավեր շատ ապրեք ընկերգով։ Իսկապես անսպասելի էր, եթե անկեղծ ես չէի սպասում, որ դուք մի քանի օրում կկարողանաք այսպես երեխաներին պատրաստել, նույնիսկ ընկերերիկային ասել էի, որ դուք լպրծուն դեմք եք, բայց սխալվեցի, ապրեք։ Շատ շնորհակալություն ընկեր Մերի այսքան լավ խոսքերի համար։ Դե ինչ, ես կարծում եմ, որ մենք պատրաստ ենք մրցույթին ու հուսով եմ, որ հաղթանակով կվերադառնանք։ Հակառակ դեպքում ես ընկեր Գորեն աշխատանքից կհեռացնեմ։ Կատակ եմ անում, երեխեք։ Դե լավ, դուք պատրաստվեք, որ գնում ենք, ես զանգեմ, որ մեքենան գա։
Ճաշտո։ Կոզես Pinkberry-ի մարոժները բերել եմ։ Ո՞ր ես։ Ստեմ։ Աշդակ ջան, ի՞նչ ես անում դիվանի հետևը։ Փող եմ ման գալիս։ Ի՞նչ փող։ Կոպեկս ընկելա դիվանի հետևը, այնա ման էի գալիս։ Բայց արդեն գտել եմ։ Տնաշեն, 10 դրամի համար մտել ես դիվանի հետևը։ Բա որ 100-ն ցելներ։ Շենքը հիմքից քանդելու էր։ Սարո, ես երկու հատ ես բերել պաղպաղակ։ Բասես լավ բան երկու հատ կբերեն, գնա մի 20 հատ առ բեր, եթե փողը պրոբլեմ ա։ Ես կտամ։ Չէ, Աշդակ ջան, դժվար դրամ անդրը ունենամ։ Ես հեսա կբերեմ, դու մի քիչ էլ խաղա, կեր։ Չլեր շեֆ։ Հա, կանչելը։ Ասա շեֆ ջան։ Ո՞վ ասա։ Բայց առաջինը ես ուզեցի։ Նա ձերը սինխրոնացման ռեժիմը անջատեք, հա։ Է։ Լավ շեֆ։ Ինֆորմացիա կա փողերի վերաբերյալ։ Գնում եք Էրիկայի մոտ։ Էրիկա, ի՞նչ ես կասկածում շեֆ։ Շեֆ ջան, չճղայնանաս էլի։ Խոսում է առանց մտածել։ Չճղայնանաս դու։ Չեմ ճղայնանում, արդեն չեմ ճղայնանում։ Գնացեք։ Բանը։ Ավտոն խոտ կտակ, որ գնանք։ Խոտ տվեք, ավտոն սպասեք, հեսա կգնամ։ Գնացեք։ Չեմ կարա սպասեմ, գնում եմ մրցույթի։ Ոնց հասնում ես։ Պապ, շատ կարևոր է գործդ։ Լավ, արի կսպասեմ։ Վերջ երեխեք, նստեք ավտոն, շարժվում ենք, գնացինք։ Գոր, պապան գալիս է։ Պապատ գալիս է մրցույթի։ Չէ, գալիս այստեղ։ Գալիս այստեղ։ Հա, հեսա հասնում ա։ Ո՞նց հեսա հասնում ա։ Ինչ ես լարվել։ Հեչ ուղակի մրցույթներից առաջ միշտ ես լարվում եմ, էլի։ Դե լավ, դու տար երեխեքին, ես չեմ կարողանալու գամ ձեզ հետ։ Պիտի սպասեմ պապային, հենա հասավ։ Բարև, պապ ջան։ Խոսելու բան կա, բալես։ Դու գնա իմ սենյակ, ես երեխեքին ճանապարհեմ ու գամ, լավ։ Լավ, լավ։ Երեխեք, ընկեր գորը ուրա։ Ես ինչ ես անում։ Հետ ես մեքենայի շարաղ ունեի ստուգում։ Ինչի՞ համար։
Հա երեխա ենք տեղափոխում, ստուգենք մի հատ։ Ստուգեցիր։ Հա, բայց ես կողմի ամորտիզատորը ոնց որ մի քիչ թուլա, բայց այսօր կձգի։ Լավ, դե գնացեք, ձեզ հաջողություն։ Լավ, Էրիկա ջան։ Լիքը մարոժնի եմ բերել, որ էլի շուղարկ ես խանուտ։ Աժդո։ Այդ ինչ ես անում, ինչ-որ բան ես մանգալի։ Հաղման եմ գալիս։ Ինչ ես մանգալի, փող։ Հա չէ, ի՞նչ փող, ես ձեր բաղնիկի աղբյուրից կաթմա, ման եմ գալի դրան որտեղից է չռում։ Աժդո ջան, իսկ դու մենակ քանդում ես, թե հավաքում ես էլ։ Այդ քո բերած պաղպաղակից, որ երկու հատ ուտեմ է, կհավաքեմ։ Սատ կծրվով։ Կոմիտաս 60 պրեմիում դասի բազմաբնակարան համալիրի արտաքին տեսքը պահպանում է հին Երևանի կոլորիտը։ Ընտրելով ձերապակա բնակարանն այստեղ կարող եք վստահ լինել, որ ապրելու եք եվրոպական չափանիշներին համապատասխան պրեմիում դասի նորակառույցում։ Դուք այսքան բարվ որտեղից գիտեք։ Իսկ հնարավոր է միաժամանակ գնել երկու բնակարան։ Հա, իհարկե հնարավոր է։ Մի րոպե։ Ալո։ Ալո։ Կյանքս։ Կյանքս լսի, ասում եմ մի ամսից քրոջս ծնունդնա։ Քանի եկել եմ եղբորս համար նվեր ընտրեմ, կարող եմ մի անգամից մի բան էլ քրոջս նայեմ վերցնեմ։ Չէ, չարմ ասելու։ Ինչ? Ասում եմ չարտ ես։ Կյանքս մերսի շատ։ Մերսի, որ չես մերժում։ Ես էլ քեզ եմ սիրում, կյանք։ Դու հայր ես, չես հասկանում։ Լավ, կյանքս, քո քարտով երկու բնակարան էլ կվերցնենք։ Մերջ, մենք երկու բնակարան էլ վերցնում ենք։ Ալո։ Պապ, մաման ներվերիտ վրա ազդում, հա? Ոչ միայն ներվերիս վրա, այլ եվ ընտանական բյուջեի վրա է ազդում։ Բայց ես դրա համար չի որեկել եմ կեզ մոտ, ավելի կարևոր բան կասելու կեզ։ Ես ուզում եմ ծանոթանալ քո այդ գործընկերոջը։ Սարոյի։ Հա, հենց Սարոյի։ Ես ուզում եմ անպայման հասկանամ այդ տղային որտեղից այդքան գումար, որ ներդրում է արել քո մտածածի բիզնեսի մեջ։ Բայց ինչի ես հարցնում, պապ։ Ոնց ինչի եմ հարցնում, որովհետև այդ տղան հասարակ սովորական գյուղացի տղա է, որտեղից նրան այդքան փող։ Պապա, ես էլ գիտեմ, որ ինքը հասարակ սովորական գյուղացի տղա է, դրա համար հատուկ ինֆորմացիայի աղբյուրներ պետք չեն, դա իր վրայից էլ արել։ Ինչ վերաբերում է փողին, ես գիտեմ այդ գումարը որտեղից, որ ներդրում է արել, բայց ինձ դուր չի գալիս այն, որ դու շարունակում ես խառնվել իմ գործերի մեջ։ Կան բաներ ես կյանքում, որոնցից դու տեղյակ չես ու չգիտես։ Պապա, ես չեմ էլ ուզում իմանալ։ Ես իմ բիզնեսն եմ սկսել ու իմ իմացած ձևով շարունակում եմ ու խնդրում եմ սրանից հետո իմ գործընկերների հետ կապված ինֆորմացիա էլ չհավաքես, լավ։ Լավ, ոնց կուզես։ Հեռախոս եմ առել, որ տանես գյուղ գլուխ կովս, ես ինչ ես անում։ Սարո, ախպեր, ես ինչ շուտ եկար, բա դու հեռախոսի խանութ չէիր գնացել։ Չէ, օնլայն պատվիրել էի, իջա ներքևից վերցրի։ Ես ինչ ես անում, Աժդահակ։ Բան է, էլի, այն շաբաթօրյակ։ Բայց ոչինչ, որ այսօր հինգ շաբթի է։ Չէ, երեք շաբթի է։
Ավելի վատ քո համար։ Ես ինչ աստեղ կատարվում արում։ Սարո աղբեր, ես քո արևը կծին, ես երեկ լսեցի, որ դու Կյորի հետ մի միլիոն դոլարից էիր խոսում, ասեցի մի քիչ վրից վերցնեմ, տանեմ մեր գյուղը, Նոր Զելանդական կովերանեմ, կհատմացուն, կարակ արտադրեմ, ծախեմ, շատ վատ բան ստացվեց, կներեսից։ Սնչ չեղա, Բաժդակ, մեր գյուղացիները իրանց են շեմ պահում, ուրեմը քո համար երկու հատ նորություն ունեմ, մեկը լավ, մեկը վատ։ Առաջինը սկսենք վատից, փող չկա, իսկ լավը գիտես որնա, որ այսօր ձեր գյուղի ավտոբուզի օրնա, ու դու հենց հիմա կռադը քաշում ես մեր տնից։ Ճոպոշ։ Սրանք լրիվ գեղացի են արա։ Եվ? Եվ, այդքան էլ լավ լուրերով չենք եկել։ Այսինքն։ Այսինքն, այդքան էլ լավ լուրերով չենք եկել։ Շատ լավ լուրերով ենք եկել։ Մեր հայրեն։ Ալո, ալո։